վայրը դրել չեմպիոնական լիազորությունները, այս պահին թիմը պայքարում է կոնֆերենցիաների լիգայի ուղեգրի համար նոր եվրոպական մրցաշարի, եւ այսօր Արարատ Արմենիային միայն հաղթանակի անհրաժեշտ իհարկե կան հաշվակներ կապված զուգահեռ ընթացող հանդիպումների հետ, մասնավոր է մտել ասպարես, այստեղ էլ նախորդ խաղերի երկու խաղերի համեմատ կարծես սխեմայի փոփոխություն չկա, հիմա հետևենք այս գրոհին, Օտուբանջո մտավ Տուգանային հրապարակ, առաջ թողեց գնդակը, չմասնակցել Եվրոգավաթային մրցաշարի, ահա այդպես, ընթացքում կներկայացնեմ, թե ինչպես են զարգանում իրադարձությունները մյուս խաղերում, Սանոգո փոխանցում, Կարապետյան, երեք ֆուտբոլիստներ դիմավորեցին նրան, Արմեն Համբարձումյան բարձր ստացվեց, հենակետային գոտում գնդակի խլումներով, շատ լավ փոխանցում էր Դավիդյան, փոխանցում եւ արդեն չստացվեց այստեղ, բայց Սանաջող է խաղում, Խաչումյան է Դաղբաշյան եւ բարձր է ստացվում հաստել երկու թիմերից, նորից հիշեցնեմ ինչ իրավիճակ է մրցաշարային աղյուսակում, Առաջկերտը այս պայն միայն առաջատար է ու ոչ ոքի կամ հաղթանակի դեպքում կհրճակվի չեմպիոն անկախ մյուս խաղերի արդյունքներից, Տիագո Կոելյոն տեղաշարժվեց կենտրոն, Արտակ Գրիգորյան դեպի Բեզեկուրը, Տիագո Կոելյո հարված, բարձր է ստացվում բրազիլիան, Ֆրանը հիմա կորցնում է գնդակը, Տիագո Կոելյոն լավ գնաց մինչև վերջ եւ վերադարձրեց գնդակը, Արտակ Գրիգորյան ձախից կարտարբերակ եւ հիմա Դեյան Բոլիևիչ, գոլ, Դեյան Բոլիևիչ փոխարինման մտած ֆուտբոլիստն է դառնում գոլի հեղինակ Արտակ Գրիգորյանի փոխանցումից հետո, երկրորդ գոլային փոխանցումը Արտակ Գրիգորյանի ընթացիկ առաջնությունում եւ դիպուկ հարվածը փոխարինման մտած Դեյան Բոլիևիչի գուցե չեմպիոնական գոլը եւ կրկին փոխարինման մտած ֆուտբոլիստն է կատարում վճռորոշ գործողությունը, Ալեքսանդր Գրիգորյանի գլխավորությամբ առաջին խաղում փոխարինման մտած Բեզեկուրը կատարեց հաղթական գոլային փոխանցում, Արատի հետ մրցավեճում փոխարինման մտած Բեզեկուրը խփեց հաղթական գոլը եւ այսօր էլ փոխարինման մտած Դեյան Բոլիևիչն է դառնում գոլի հեղինակ, այսպես կռահում է այդ ամենը Ալեքսանդր Գրիգորյանը կատարում ճշգրիտ քայլեր ու ժամանակը ցույց է տալիս, որ այդ ամենը արդյունք է ապահովում, բայց ինչից սկսվեց առաջին կեսում էլ դա գրեթե չէր երևում, ընդամենը կային եզրային փոխանցումներ, օթային փոխանցումներ դեպի Կարապետյանը եւ այդքանը, իսկ նման պարագայում, այսինքն հույսը դնել միայն ֆուտբոլիստերի անհատական գործողությունների վրա հնարավոր չէ, արդյունք այնուամենայնիվ Արարատ Արմենիայի մարզչական շտաբը այսօր փոխանման մտցրեց երկու հայ ֆուտբոլիստների, ալու հնարավորություն չտալով փորձառու Ֆուրջեն Նարսինգին Ալբերտ Խաչումյան դարպասած ուղափրկեց հիմա Ալաշկության վրա էր դրել շեշտը, իսկ երկրորդ կեսում փոփոխությունների հաշվին սկսեց ավելի ակտիվ խաղալ, խփեց իր գոլը, ուներ պահեր, երբ կարող էր կրկնապատկել առավելությունը, Գրիգոր Աղեկյան հատվածը անցկացրեց Եղիշե Մելիքյանի գլխավորությամբ, հետո հանդես եկավ Աբրահամ Խաշմանյանի օրոք ու հիմա մրցաշրջանը ավարտում է Ալեքսանդր Գրիգորյանի գլխավորությամբ եւ հիմա արդեն չի զսպում իր հույզերը Ալաշկերտի գլխավոր մարզիչը ամբողջ հանդիպան ընթացքում, եվ հիմա սպասված պահը Արմեն Մելիքբեկյանը գավաթն անցնում է Ալաշկերտի ավակ Արտակ Գրիգորյանին, որը բարձրացնում է Հայաստանի առաջնության չեմպիոնական գավաթը, Վիբեթ Հայաստանի պրեմիեր լիգա 2020-2021 թվականների առաջնության ավտողը Երևանի Ալաշկերտն է, իր պատմության մեջ 4-րդ անգամ այս ակումբը դարձավ լավագույնը Հայաստանում։